Մորիրի դապերիս բերելի դյուրնի է դարձը թետրից գարոս մունիսիպալիտետի սոպլ ծինց գարոշի պարաստրևի սայրթը լոցված է միսոլ մուսուլմանևս Սամլոցոլո դակետիլի դաղտատ։ Սամլոցոլոշի արձադրիլո բրվից ինամզգարի մարատ գորջոմելի Սինցկարոշի պարասկևիս սայրթոլոց վապ իրոլ սացյում դաված խեգուլի խոտում ծա Սամլոցոլոշի միսուլ մործմուն էպս կարի դակետիլի դաղտա Սամլոցոլոշի արմիսուլա տաված սոպլիս ծինամցղարի Մարատ Գորջոմելաձեց, Մողտամ ադգիլոբրույն մարդմադիդեպլեպսա դա մուսլիման էպ շորիս։ Մարդմադիդեպլեմած արմույատ գինեսի շետախմեմա ռոմլի սապուծոզեց արջատարդեպո դա մուսլիման թալոցվա ինդրոնդը վիդրե արգանի մուղտեպո դա Քալիդա բավուշի էլա գամուատ, կացեմս հարմի ուշում տախում։ Սնտա գամովդի վարդի դա բոչիանատ դա սիսխլի դայի ուրեպա, դամթավոր է բուլիավ, զյուարն ու դամաս, բեղուլի լապարակի։ Ես կոնպլիկտրում չու են թայուդան ագվեց Սուստատ իմիս կամորոն չու եմ շիտովիս մոգավոլի ադայի մենի բիվարդ։ Չու են շիտովա դա սիկետը դա ախոլովը դա մզովրբակի պարդ։ Չու են կոնպլիկտի արգույնով դա, շիտովա գույնով դա։ Ամսակ մեստան դակավշիրը, ամսակիցան դակավշիրը բիտ դղես գանցխադեպա գարձելա սակարտոլոս մուսլիմանդակ ավշիրման, իսինի մոյիտխով են դացուլի ոսմատի կոնստիտուցի ուրի ուպլեպա, ուպրո դետալ ուրատ, ռա գաղտա ռելիգի ուրի դա